Nadzor, ինչպես ենք այսօր? Լավ ենք։ Լավ ենք։ Վանաձորյան հրաշալի օր է, գարուն է, փոփոխությունների շունչը Հայաստանի Հանրապետության ոչ տարածքով մեր վրա է, և դա շարունակությունն է անցած դարվա ձեր Գյումրի, Երևանի, բոլոր քաղաքների և բոլոր մարզերի հաղթական քվեի։ Ամեն ինչը հաջորդ օրվա հետ գաբ ունի։ Եվ այսօր մենք ձեզ հրավիրել ենք նախահավաքի, ոչ թե հանրահավաքի, նախահավաքի, որ անցած շաբաթ արեցինք Երևանում, այսօր Վանաձորում և Գյումրիում, որովհետև մենք հավատացած ենք, որ հաջորդ անգամ, որ մենք հանդիպենք Վանաձորում և Հայաստանի բոլոր քաղաքներում, կլինի միացյալ հրապարակ քաղաքական բոլոր հիմնական ուժերով, քաղաքացիական հոսանքներով, մտավորականներով, ազատամարտիկներով և երիտասարդներով։ Եվ ես վստահ եմ նաև, որ մեր պաշտոնադար անցինք իրավաբահ մարմինները նույնպես իրենք զգում են փոփոխության անհրաժեշտությունը։ Բոլորս տեղյակ ենք, որ ժողովուրդը պահանջում է ոչ թե կիսամիջոց, այլ ի վերջո ժողովրդին պատկանող իշխանություն, սահմանադրական իրավական երկիր, որտեղ կամ մի կտոր արդարություն, մի կտոր հաց, որտեղ իշխանությունները և իրեն ծառայող դատարանները ժողովրդի գրպանից 5% չեն վերցնում, ոչ որպես բարդատիր, ոչ էլ որպես հարկ։ Մի քանի օր առաջ կար դատարանի որոշումը, բոլորը ուրախացան, ծաղիկներ բաժանեցինք, շնորհավորեցինք մեր երիտասարդներին, որոնցով մենք իսկապես հպարտ ենք, բայց մտածեցին բոլորը, որ սա ինչ վճիր է, և արդյոք վաղը մյուս օր այդ 5%-ը չի իջնելու սովորական հայ մարդու վրա որպես հարկ։ Եվ կարծում եմ, որ բոլորը, ովքեր քաղաքացիական խիզախություն ունեցան այստեղ ներկայանալու, և հազարավոր վանաձորցիներ, որոնք հերվից են հետևում, հասկացել են, որ այսպես շարունակել ուղղակի մենք չենք կարող։ Չենք կարող այսպես շարունակել։ Եվ դրա համար առաջիկա շաբաթների և ամսվա ընթացքում մենք հնարավորությունը պիտի տանք բոլոր մեր համակարգացիներին իրենց խոսքը գործի վերածելու, ոչ թե ասելու Երևանի ուկրաինացիներին, մայդաններին, այլ ասելու համար, որ մենք ունենք իրավունքներ, մենք ունենք ազգային շահ, մենք ունենք քաղաքացու իրավունք, և այս իշխանության, չնդրված իշխանության շարունակման դեպքում աղքատությունը, թալանը, արդաքախտը կշարունակվի։ Եվ սա իմ ասելիքը չէ, ոչ էլ ժառանգության մենաշնորը։ Հենց այս պահին հանդիպում են Երևանում ազգային ժողովի ընդդիմադիր 4 խմբակցությունները, և ես լիահույս եմ, որ առաջիկա շաբաթների ընթացքում ձեր պահանջով Հայաստանի քաղաքացիների միահամուր պատվերով քաղաքական և քաղաքացիական ուժերը իմի կգան, միասին կգանգնեն, կհաղթահարեն ամեն մեկ իր սեփական ցավը, մեծամտությունը, մեղադրանքը, և գասենք, որ այն ինչ որ անցած տարի արեցինք հաղթական, անարյուն, մինչև ավարտ չհասցնելով, այս տարի պարտավորենք հասցնել ավարտին։ Եվ սա մեր պարտականությունն է։ Եվ ուրեմն նախահավաք այսօր Վանաձորում, ժամը 6-ին Գյումրիում, և այսօրվա ընթացքում ես վստահ եմ, որ դուք հետևելով լրահոսին նոր դեղագություն կստանաք, թե ինչ է սպասվում մեր հանրապետությունում։
Որտեւ եթե այս ամիս քաղաքական գուսակցությունները արդախորհրդանական ուժերը քաղաքացիական հոսանքները դուրս չգան իրենց առանցին փոքր շարավիղներից գրասենյակներից եւ պատասխան չտվեցին հայ ժողովրդի պահանջին որ միացեք փոխեք այս ամեն ինչը ուրեմն մեղքը մեզ բոլորիս է ոչ միայն աբորինի չնդրված իշխանություններին ապրիլի 9-ին դուք գիտեք գելզ երտման դարելիցն է ապրիլի 9-ի առիթով ես հայտարարություն կանեմ բայց հույս ունեմ որ նույնպես ապրիլի 9-ը կխորհրդանշի բոլոր ուժերի միացումը ժողովրդի հետ մեկտեղ ովքեր հասկացան որ անցյալ տարի ահավոր մեծ աննախադեպ պետական հանցագործություն է տեղի ունեցել որտեղ մեղսագից դարձրեցին թե մեր համակարգացիներին ուսուցիչներին զինվորներին ոստիկաններին եւ այլևս մենք թույլ չենք կարող տալ որ այս բեսպրեդելը այս անիրավ վիճակը շարունակվի մեր երկրում մենք շատոնց ասել ենք որ վարշաբետ փոխելով կառավարության անվստահություն հայտնելով երկրի վիճակը չի փոխվի վերից վար ամբողջովին պետք է փոխվի մեր երկիրը եւ մենք տեսանք թե ինչպես ժողովրդի ցասումը ուժերի միասնությունը սпасելիս իրենք որոշեցին մի քիչ շուտ կատարել իրենց քայլը բնավ կարևոր չէ թե ում կառաջարկեն թե ինչպես կմտնեն ազգային ժողով որովհետև քանի որ մինչև հիմա բաժված չեն անցյալ տարի ընդրությունների գեղձողները վերից վար մասնակի փոփոխություններով գիսամիջոցները որևէ բան չի փոխվելու բայց սա ահա բերում է ձեզ վանաձորցիներ լորվա աշխարի համեստ եւ հպարտ քաղաքացիներ բոլորիս վրա առաջացնում է ճշմարտության բահը մենք պատրաստ ենք ամեն մեկը իր առանցին խոսակցությունից ֆրուստրացիայից պահանջից դուրս գալ եւ հրաբարակել այդ միասնական ոգին քաղաքական գուսակցությունների քաղաքացիական հոսանքների երդասարտների եւ ազատամարտիկների հետ մեկտեղ սա է այն հարցի պատասխանը որ մենք միասին պետք է տանք անցյալ տարի այդ ահավոր դժվար պայքարի ընթացքում երբ ոչ մեկը չհավատաց հայ ժողովրդի ուժին բայց հայ ժողովուրդը հավատաց իրեն մենք հարթակում նույն բանն ենք ասում սա մի հոգու պայքարը չէ իմ անունը մի հոլով եք որևէ մի տեղ որտեղ եթե ժողովուրդը ինքը շարքային քաղաքացին ինքը դուրս չկա իր իրավունքները պաշտպանելու եթե ոստիկան իրավաբա քաղաքացուն ներցուկ չգաննի իր իրավունքը հետապնդելուն ուրեմն մենք կարող ենք գնաց խմել կարող ենք 1001 ոխ կարդալ բայց արդակախտը կշարունակվի այս շենքերի լույսերը կշարունակվեն մարել եւ մենք բարձրապես դա թույլ չենք կարող տալ եւ եթե մի պատկան կա որ ժողովուրդը ինձ տալիս է ես որ մեկ-մեկ քայլում եմ վանաձորի շուկաներով այս փոքր արահետներով եւ շնորհակալություն մեր իրավաբար մարմիններին եւ ոստիկաններին որտեւ ես շատ անվտանգ եմ զգում վանաձորում այնպեսի հսկողություն ինչպես վանաձորում ուրիշ քաղաքում չկա եւ շնորհակալություն այդ ուշադրության համար բայց այդ մի պատկամը որ շարքային քաղաքացին տալիս է ասում է հերիք է միացեք բրունցք դարձեք եւ հարցը լուծեք խաղաղ սահմանադրական եւ հայկական ձևով սա մեր բարտականությունն է բայց ես կգնում եմ այսօր այստեղ այս հարազատ բուրագում Արցախի անվամբ որ միայնակ ոչ մի քաղաքացի ոչ մի չագերդյալ առաջնորդ ոչ մի գուսակցություն կամ հոսանք առանցին չի կարող անել ժողովուրդը մի անգամ
մի օր մի հրաբարագում, միացյալ հրաբարագում պիտի իր խոսքն ասի։ Եվ ուրեմն այս նախահավաքը հրավիրելով, ձեզ ողջունելով, ձեր քաղաքացիական խիզախություն և կամքը արձանագրելով, վստահ եմ, որ շուտով դուք գիրազեկվեք, որ հաջորդ հրաբարագը բոլոր մեծ քաղաքներում լինելու է միացյալ հրաբարակ, և դա ժողովրդի պահանջն է։ Այսօր ձեզ երկար չենք սպաղեցնի, ուզեցինք գալ իրազեկել անցուդարձի մասին, և մի քանի հոգի եկել են նաև իրենց խոսքն ասելու համար, եթե ներկա կան նաև Վանաձորի գուսակցական, քաղաքացիական, երիտասարդական ներկայացուցիչներ, իրենք էլ ազատ են, մենք չենք կուսակցականացում և երբեք չենք կուսակցականացրել այս խոսափողը, սա պատկանում է ողջ ազգին։ Առաջի գարջելույթը կունենա Երևանի ավականու անդամ, ժառանգություն, գուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյան։